Hanım boş. Ihr wollt euch vor Künstler zu Amen. Ես ուզում եմ մի բան դեպք հիշեմ, կարծեմ թե 65-ից 75 թվերի արանքներ, տենց գյուտ էին արեպոժիշկները, որ երեխում ծնվելուց առաջի մի քանի օրը կաթը չէին տալի, հիմա կհիշեք թե չէ, երեխում կաթը չէին տալի ծնողի կաթը երեխում, կթում թափում էին. Ես էի ժամանակ, Անաստաս տղա էի, ասում եմ մարդ, ոնց կարա այդ կաթը սխալը լի, անպետք է լի, տենց ամբողջ սերունդ 10-15 տարի ծնված, չեմ ամ, տեղյակ եք թե չէ, ուրեմն այդ ամբողջ իմունիտետը սնող այդ կաթի մեջ նյութերը մենակ այդ առաջի 3 օրն է. Ես դիաթեզ, միաթեզ, ինչ են ասում էդ, որ ալերգյան, դուսա տալի բան, էդ օրերն է, որ պնդաս նման, որով դուսա գալի մի ամբողջ սերունդ, կամ մի քանի սերունդներ, էդ կաթի ծուրկ է, հիմա ինչ են ասում, հիմա էլ ասում են ծնողներ կա, որ կաթը չեն կարը վերեխեքը ծծեն, չէ, ասում ոչինչ կթեք, գոնե մի քանի կաթի թող կաթացնեն բերանները. Ուրեմն մայրական կաթը շատ կարևոր է բոլորի համար, և ես հազարավոր տարիներ հայտնի է, բայց տեսեք դուրս են գալի մարդիկ, որ տարբեր բաներ են խոսում, և թունավորում են մարդկանց միտքը, և ամբողջ սերունդներ դառնում են հիվանդ, այսօր ցանկացած երեխա այսօր չգիտեմ պատճառը ինչ է, կարող է մնացած տեսակի սնունդների մեջ տարբեր խառնուրդներն էլ են, տեղյակ չեմ, բայց այս հիվանդագին տեսք ունեն. Ուրեմն ես Պետրոս Առաքյալի ժամանակ, սրանք շատ լավ գիտեին, որ այդ կաթը կարևոր բանն է. Եվ ես կաթի մասին խոսակցությունները շատ լուրջ էր ընդունում Պետրոս Առաքյալը։ Պողոս Առաքյալն էլ պնդում էր, որ ավետարանի խոսքը կաթի նման է և շատ օգտակար է մարդկանց։ Բայց Պետրոսի խոսքի մեջ կաթը սնուցող մի բան էր, առաջի Պետրոս երկրորդ գլուխ Վարդան Կիրարել, հանուն որ Եվ որդ ո՞ է խոգույն սերպու ամեն։ Ուրեմ մի կոմ թողնելով ամեն չարություն, ամեն խապեյություն, կեղծավորություն, նախանց, ամեն չարոխոսություն, նորածին մանուկների պես բանական ու անխարդախ կաթին պապագեցեք, որպեսի նրանով մեծանակ մինչև փրկություն։ Քանզի տիրոջ քաղցրը լալու համը առիկ, մոտեցեք տիրոջը այն կենդանի վեմին, որ թեպետ մարդկանցից անարգված է, բայց Աստծուց ընտրված ու պատվական է, դուք էլ կենդանի քարերի պես շինվեք հոգևոր մի տաճար, սուրբ քահանայություն, Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծուն հաճելի հոգևոր պատարագներ մատուցելու, որովհետև գրքի մեջ էլ կա, ահա Սիոնի մեջ ընտիր պատվական անկյունի ժայռ եմ դնում, ով որ նրան հավատա, բնավ պիտի չամաչի, ուստի ձեզ հավատացյալներից պատվական է այն, բայց անհավատներին այն քարը, որ շինողները անարգեցին, Անիկա անկյունի գլուխը եղավ, գլորվան բեմ գայթակղության քար նրանց, որ խոսքին չհավատալով գայթակղում են, որոնց սահմանված էլ է, բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսի հրճակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, որ մի ժամանակ ժողովուրդ էիք, բայց հիմա Աստծո ժողովուրդնեք, ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդնեք, որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն գտաք։ Ուրեմն եկեղեցու պատմության մեջ մ
մարդկության պատմության մեջ միշտ մամայի կաթը շատ կարևոր է եղել։ Ես չեմ հիշում այնտեղ, որ ես այդ կաթը կերել եմ, թե չէ երևի կերել եմ, կամ չգիտեմ։ Այս տարբեր է, բայց հետաքրքիր է, որ իմ մոտ էլ ուրիշ բան է եղել։ Ես ուրեմն 7 ամսական եմ եղել, ինչ մեռնելուց եմ եղել։ Ես հերս ասել է Տարեկտո գյուղում մեռնել, ինձ տարել են Սևանի չրչր գյուղը։ Եվ փոխանակ մեռնեմ Սաղեմ մնացել։ Ուրեմն միշտ էլ ժողովրդի մեջ տեսակ-տեսակ հիվանդություններ են եղել, բայց մենք միշտ պետք է հիշենք, պետք է հիշենք, որ կաթը շատ կարևոր բան է։ Եվ այսօր եկեղեցին որպես կաթ հաստատուն կերակուր մեզ առաջարկում է Աստծո խոսքը։ Աստծո խոսքով սնվելը, որը շատ էական է։ Բայց Պետրոս առաքյալի այս ուղերձը շատ տարօրինակ է։ Ասում է, դուք չեք կարա այդ կաթից օգտվեք, որպեսզի դուք կարողանաք Աստծո խոսքից օգտվել, 5 բան ձեր վրայից պիտի հանեք ու գցեք։ Երբ որ մենք փոքր էինք, այս երրորդ մասը մի հատ երեխա ընկավ ձթի մեջ, ձուտը հլը տաք էր, եւ այդ օգնության հասնող մարդիկ, որ տարիքով էին, մենք էլ շատ փոքր էինք, դες չէինք հասկանում, սրանց շորերը հանեցին ու գցեցին ենքով, միջի համար, որտեղ եթե շորը չհանեին, այդ ձուտը այդ երեխոն լրի կուտեր։ Այսինքն շատ էական եւ կարեւոր մի բան է, որ հանես ու քցես այդ կեղտոտ եւ անպետ զգեստները։ Տեսեք այսօր ինչ է առաջարկում մեզ Պետրոս առաքյալը։ Ասում է, որպեսի դուք կարողանաք Աստծո խոսքով կերակրվեք, Աստծո խոսքից օգուտ ստանաք, մի կողմ քցեք չարությունը։ Նայեք, այսօր մենք շրջապատված ենք մարդկանցը։ Երբեմն մարդիկ դες բաներ են անում, անմարդ ասում ես, լավ, հա, այսի, ի՞նչ մարդկային բան չկա մեջ, ասում ենք, չէ՞։ Թե չեք ասում, ի՞նչ ես ասում։ Ասում ենք, ասում։ Բայց մենք ուրիշ տեսանկյուն են ունենք մտածել, օրինակ, Աստված այդ մարդու մեզ մի հատ չարությունը տեսա, Աստված այդ մարդու 100 չարությունը տեսե։ Եվ Աստված այդ մարդու թույլ է տալի ապրելու, հա։ Աստված հենա ողորմություն ու շնոր կանեմ, ուրեմն մենք էլ պետք է անենք, որպես այդ մարդը ապրի։ Ուրեմն այսօր հարցը ուրիշների չարության մասին չի, հարցը մենք երբեմն չարանում ենք, երբեմն իրավական տեսանկյունով լավ էլ անում ենք, որ չարանում ենք, բայց Աստվածաշնչի տեսանկյունով ասում է, այդ չարությունը ձեզ խանգարելու է, որպեսզի դուք հասկանաք Աստծո խոսքը, այդ չարությունը հարկավոր է այդ հագուստի նման անել ու գցել։ Հաջորդը ասում է, ամեն տեսակ խաբերություն։ Այսօր մեր ժողովուրդը, մեր դժվարությունը կայանում է նրանում, որ մենք շատ խաբերությամբ ուստա ենք։ Շատ հետաքրքիր բան է։ Ուրեմն մարդու մեջ պաշտպանական ինչ-որ ռեակցիաներ կան։ Դրա համար կարա ինքը երկու սիրտ ունենա, Անաստվածի հետ Անաստվածը լինի, հավատացյալի հետ հավատացյալ։ Շատ վատ բան է, հա։ Շատ վատ բան է, ի՞նչն է սխալ, մենակ սխալ չէ։ Այսօր Աստվածաշունչը մեզ ասում է, որ այս խաբերությունը, որով մենք ընթանում ենք, ոտի այդ շորի նման, կեղտաշորի նման, հանենք ու շպրտենք մի կողմ։ Ի՞նչ ենք անում մենք։ Մենք խաբերությունը երբեմն գտնում ենք պետք էր։ Հավատացյալների մեջ, ընդհանրապես մարդու մեջ մեխանիզմներ կան, այս մեխանիզմներից մեկը կոչվում է ինքնարդարացում, այսինքն ես իմ խաբերությունը կարամ արդարացնել, բայց Աստված կարա արդարացնել, ոչ,
Հավատացյալները շատ պետքա զգուշ լինեն այս խաբեության հարցում եւ այս խաբեությունները շնես շատ է խանգարելու, որպեսզի մենք կարողանանք Աստծո խոսքը որպես սնունդ օգտագործենք եւ նրանով աճենք։ Հələ հիմա նայի երրորդը, ինչա՝ կեղծավորություն։ Ոնց բացատրեմ, որ սաղս էտի գիտենք ինչ բան է։ Մենք ուժերների մոտ, միշտ սիրաշահում ենք, մեզնից թույլերին կարանք անպատվենք, մեզնից մեղավորներին կարանք տգեղ խոսքեր ասենք, փոխանակ աստվածաշնչի այդ պատգամը կիրառենք, որ ասում է, այդ մարդկանց Աստված կյանքը տվեց, սիրելը դուք էլ սիրեք, Տերը Թոմես Ողորմեցին արեք։ Հաջորդը, նախանձ ու չարախոսություն։ Նախանձը եկան բնական բանը, որ մարդու մեջ կա, բայց Աստվածաշունչը մեզ ասում է, դա շատ վատ բան է։ Մեր եկեղեցին ընդհանրապես դրան շատ վատ է վերաբերվում, հիշում եք, չէ՞, մահացու մեղքերից մեկն է նախանձը, որտեղ նախանձը մարդու սիրտը քայքայում է։ Այսօր ես կարտոֆիլ էի կլվում, մեր թոռնիկն ասում է, այս սևերը քեզ հանում, ասում եմ, ես տարբեր տեսակի բաներ են, եկել են, կարտոֆիլը փչացրեմ, մենք պետք է հանենք սա։ Ճիշտ է, ծևի նախանձը մեր սիրտը սևացնող մի բան է, ապականող մի բան և մեզ քայքայող մի բան։ Դե բաներ կա, ավտոմատ է ստացվում, օրինակ, տենում ես մեկը լավ մեքենա ունի, փոխանակ ասես Աստված օրհնի ես մարդը ես մեքենան անփորձ քշի, չէ՞։ Մենք չարախոս, բայց էսի նախանձը, ճիշտ է, բայց չարախոսությունը դու նստում ծրագրել ես մտածում և սկսում ես ինչ-որ մեկին հատուկ չարախոսել, էսի շատ վատ բան է։ Եվ Աստվածաշունչը մեզ ասում է, որ այս մեղքերը մենք մի կողմ չշպրտենք, չնետենք, չքցենք, մենք չենք կարող Աստծո խոսքից օգուտ գտնենք։ Լսեք ինչ ասում, անխարդախ կատ, ես չէի իմանում, այսօր իմացա, ես մեծ մի հատ ռեկլամ էի սարքում, այն արդյոք ասում, տենաս այդ ռեկլամի մեջ ինչ է դրած, ասում է, գնեք ես ինչ օղին, մի հատ օղի է, դա ոչինչ չէ, գնենք, տակը բաներ գրած, ասում է, այս օղին հատուկ օղի է, սրա մեջ այդ բաղադրիչներ չկան, որ ձեզ կապեն այս օղուն, որ դու կտես այն ուրիշ բան չկա, բայց փաստորեն այդ օղի չի, այս օղիների մեջ լիքը բաներ են լցնում, հա, այս սննդի մեջ, որ դու ուրիշ բան չկարողանաս այլևս անես։ Այս մեկը զարմացած մեկին պատմեցի, ասեց ան, չես տեսա, մարդիկ այսօր չեն կարող ծխելը թարգեն, խմելը թարգեն, ինչի համար, մեջով գիտի ինչ էր կա։ Սի լուրջ բաները, ուրեմն այստեղ Աստված բանը, Պետրոս Առաքյալը մեզ խոսում է անխարդախ կաթի մասին, մենակ ջուր չէ, ապա ինչ ասես կարան խառնեն, և Պետրոս Առաքյալն ասում է, այդ անխարդախ Աստծո կաթը շատ կարևոր է։ Ուրեմն այս առաքելական շրջանում, երբ որ կազմավորվեց եկեղեցին, մարդիկ պարզ ավետարան էին քարոզում։ Եվ այս պարզ ավետարանը լսելով մարդիկ դարձ էին գալի։ Աստվածաբանություն չկար, գրքեր չկար, ավետարանը գրված չէր, մարդիկ վերանացի իրար լսում էին։ Մի օր մենք գնացինք մի տեղ, ռուսներ էին հավաքված, որոնց մալական են ասում, բոլորդ կհիշեք, առաջ երրորդ մաս շատ-շատ էին, սրանց ժողովին գնացինք, մասնակցեցիք, այս մարդը մի հատ բան ասեց, շատ վտանգավոր է գրավոր գիրքը, գրավորը կարան փոխեն մարդիկ, ես հակառակն էի մտածում, ասեց նայեք հիմա մենք 20 կամ 30 հոգի ենք մալականներով, մենք անընդհատ նույն բանը խոսում ենք, և ըստ էական մարդիկ, որ 50 տարի առաջ, 40 տարի առաջ նույն բանը լսել են,
Եթե ես մի բան սխալ ասեմ, կասես դու սխալ ես, չէ՞։ Բայց ասում եմ, բաղոր բռնեն տպագիր խոսքը փոխեն, տակից ոնց դու զգաս։ Ուրեմն ես տեսա, որ ավանդությունը շատ զորեղ բան է։ Մենակ մենք պետք է կարողանանք ամուր բռնենք։ Ուրեմն Պետրոս Առաքյալի ժամանակ Աստծո այս անխարդախ կաթը տարբեր տեսակի վարդապետությունների զուրկ անխարդախ աստվածային ողորմությունը գալիս էր եւ մարդկանց սովորեցնում։ Ինչ էր սովորեցնում։ Այս անխարդախ կաթը օգնում էր, որպեսի Աստծո խոսքը օգնում էր, որպեսի քրիստոնյան աճի։ Շատ կարևոր էր աճը։ Բայց այս աճից առաջ ուշադրություն դարձրու ինչ ասեմ։ Եթե դուք տիրոջ քաղցր լինելու համար եք, մոտեցեք տիրոջը։ Ուրեմն մարդիկ, երբ որ գնում են հաղորդության, հա, այդ բերանները բան են դնում, հաց, ջրի գինում է թափախած, չէ՞։ Այս վերջերս շատ ինձ մտահոգում է այս հաղորդության հարցը։ Նույնիսկ մեր հավատացյալները, որ այդքան գիտեն, այդքան քարոզ են լսել, որ դա իսկապես Հիսուսի հասնում է, մարմինն ու արյունն է, չէ՞, չեն հավատում, որ դա Տերն է նա, եւ Տերը իրանց մեջ է։ Այսօր գնացեք մարդկանց ասեք, քո մեջ Աստված կա, ասում են, չէ, ես քո սուրբ չեմ, բա ի՞նչ է, բա դու ով ես, չէ՞։ Իրան ասես հաղորդության հացը ու գինին Աստվածը, այո, բայց մեջդ կա, չէ, այն չէ, այն ինչ են ես հավատում։ Ուրեմն երբ որ ես հավատքի հարցը տարբեր տեսանկյունով ես մոտենում, տենում ես հավատքը սխալ է, կամ թերի է, կամ չի քարոզում այդ հավատը։ Տեսեք ինչ ասում Պետրոս Առաքյալը. «Մոտեցեք դուք Աստծոն, այն կենդանի վեմին, մարդկանց անարգ կողմից անարգված, բայց Աստծուց ընտրված ու պատվական»։ Ամեն մեկիս Աստված մի տեղ է դնում։ Օրինակ, Աստված մեզ դրել է այս մեր մայր եկեղեցու ծիրի մեջ, որը կոչվում է հայ առաքելական եկեղեցի։ Եվ Աստված ինձ ասում է, Զաքարյան համրետ, ես քեզ դրել եմ ըստեղ, որ կենդանի քարերի պես շինվես, որպես Աստծո տաճար։ Բայց ես ասում եմ, այսինչ ինձ խանգարում է։ Ես ասում եմ, այն ինչ ինձ խանգարում է, Աստված է քեզ դրել, որպեսզի դու կերտվես, շինվես, որպեսզի Աստծո տաճարը շինվի, որ այդ տաճարը ես դու ես։ Ուրեմն, ինչքան որ համայնքը լավ կողմեր ունի, այս համայնքը նպաստում է մեր աճին, համայնքը նպաստում է, որ մենք ոգևորվենք, որ մենք տկարությունների ժամանակ ոգևորվենք, օրինակ այսօր մի թաղման տեղ էին գնացել, այստեղ գալիս էին, ամուսիններով էին, 33 տարեկան այդ տղային սպանեցին ծեծելով, այտենց գրա ինչ պետի քարոզես, ասի ես երկու այս տղեն երկու անգամ իզնից փոքր եմ, բայց ես Աստծո անեծքը չի մեր ազգին, ես եկել եմ իրա դիակիտ իմաց։ Շատ վատ բան է ժողովուրդ։ Բա հասկացանք ավարիարը, հասկացանք տարբեր բաներ, բայց բռնես մարդուն ծեծես սպանես, ինչի համար, ով իր մոտիկ ընկերները։ Մեկը ինձ ասաց, կարող է մի բան սխալ ասել, սխալ ասել ու մար մարդուն սպանել։ Տեսեք, այսի Աստծո անեծքը կանգնել է մեր տեղ աբարանցերի։ Եվ ինչ է ուզում ասեմ, երեք գիշեր մեր Տեր հայրենից մեկը եկի, ընեց մի հատ մխիթարական քարոզը արել, որ մեռելների հարությունը ստուգը, մեռելների հարությունը իսկական է, մեռելների հարությունը մտածածին պատկերացում չի հապաստույգը, եւ այս ժողովուրդը ահագին մխիթարվել է։ Մենք ինչ ասենք, գիտես, ես հիշում եք, Հիսուսը պատմում էր
հարստի եւ աղքատ խազարոցի առակը։ Մենք մի ուրիշ կողմով հետ եք պատկերացրինք, ասենք երկուսն էլ բերա, հիշում եք, հարուստ էլ աղքատ խազարոցն է, չէ՞։ Բայց ես հարուստը մեռել է, գնացել է հիշոր տեղ, եւ այնտեղ այդ մեռած տեղից ինքն անտեղից մտածում ստե կենթանի եղողների մասին։ Բայց ստե մենք տարապում ենք, տանջվում ենք, եւ անհանգստանում ենք այդ մարդկանց մասին։ Վաճի, լավա, վիշտա, բայց կյանքը ցույց է տալի, որ Աստվածաշունչը մեզ ապացուցում է, որ այդ մեռնողները ավելի են մտահոգ մեր կյանքի մասին։ Դրա համար հավատացյալը միշտ պիտի հիշվի, ինչ իրա հետ պատահում է, իմ բոլոր մազերը հաշված են, եւ Աստված ինչ որ փորձություն, բարդություն, դժվարություն, նեղություն, տառապանք մեզ մատուցում է, բոլորը մեր շտկվելու համար են, կենթանի ողջ քարերի նման շինվելու համար են։ Ինչ էին անում Սողոմոնի տաճարը։ Սողոմոնի տաճարը շատ հետաքրքիր տաճար էր, ուրեմն այդ տաճարը սահման ուներ գծած, ոչ ոք չէր կարա այդ սահմանը անցներ ու երկաթը խփեր քարին։ Քարը տաշում էին դրսում, պատկերացնում ես, ու այդ տաշած քարը բերում էին այդ տաճարի մեջ, եւ այլևս քարը երկաթի չէր կալ, այտեղ շտկվել չկա։ Մենք այստեղ ինչ շտկվեցինք, ինչ ուղղվեցինք, ինչ կերտվեցինք, ինչ դասավորվեցինք, մենք այդ բաներով պետք է գնանք երկինք, այլևս այնտեղ փոփոխվել չկա։ Ինչքան սիրեցինք մեզ անարգող ու անպատվող մարդկանց, այդքանն է մեր սերը, որով պիտի գնանք երկինք։ Եվ այդ սերը այնտեղ գնահատվելու է, եւ շատ կարեւոր է մեր համար։ Ուրեմն այստեղ ինչ է ասում Պետրոս առաքյալը։ Ասում է՝ զգուշ մնացեք, դուք շրջապատված եք մարդկանցով, ովքեր անարգում են Քրիստոսը։ Այսօր անարգելով ով է Քրիստոսին անպատվում։ Մի քանի տարի առաջ, մի 20 տարի առաջ անպատվում էին պաշտոնապես, հիմա պաշտոնապես ծաղել քրիստոնյա։ Բայց քրիստոնյա անունը կրողը կարա գողություն անի, խապի այլանդակություններ անի, ուշի ամաչում։ Բայց այդ բան, ես էլ անպատվել Քրիստոսին։ Եվ ես շրջապատված լինելով Քրիստոսը անպատվող մարդկանցով, Պետրոս առաքյալը ասում է, դուք պետք է կարողանաք կենթանի քարերի նման շինվեք Աստծո տաճար լինելու։ Աստծո խոսքը այստեղ մեզ սովորացնում է, որ մենք քահանաներ ենք։ Շատ հավատացյալներ, երբ որ խոսում ես, որ իրանք քահանա են, ինքը մտածում է, քահանան ի՞նչ, պետք է մկրտի, էլ ուրիշ բան չի անում քահանան։ Օրինակ մենք որպես քահանաներ աղոթք ենք անում մեր հարազատների, մեր ընտանիքների, սա բարեխոսական աղոթքը։ Եվ այս աղոթքը, քահանայությունը, բոլորս քահանաներ ենք, բայց մեր եկեղեցում հատուկ մարդիկ օծվում են որպես քահանաներ, ինչի համար, որպեսի սուրբ խորհուրդները մատակարարեն։ Բոլորս մենք քահանաներ ենք, մենք այդ երգը երգում ենք, հիշում եք, բայց հատուկ եկեղեցական քահանայություն չի սա, ապա Աստծո առջև քահանաներ ենք, եւ պիտի մեր մի քանի բան լինի, որպեսզի կարողանանք այդ մի քանի բանը հստակ պատկերացնենք, որպեսզի կարողանանք որպես քահանա մեր գործը ճիշտ կատարենք։ Հələ տեսեք ինչ ասում։ Դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսի հրճակեք Աստծո առաքելությունները, որ ձեզ խավարից լույսի կանչեց։ Ուրեմն մենք մի օր ես ժողովի մեջ էինք հավաքված, եւ ես ասեցի, դուք մարդիկ գիտեն, որ դուք քրիստոնյա եք, ասեք, ի՞նչ պատգամ ունեք, ի՞նչ առաքելությունը արի Աստված, որ դուք ուզում եք փոխանցեք ուրիշներին։ Եվ բոլորը, ոչ մեկը չկարողացավ ասել։ Ինչի՞ համար։
Եթե ես այսօրվա պատգամներ եղբարակցության այդ բանում կայքեջում, ասում եմ, թե ես չեմ հավատում, որ փրկված եմ, ինձ համ որևէ մեկը գալի ասում է, գիտես, դա այնքան էլ ճիշտ չի, ես ոնց պետք է մեկին ասեմ, Քրիստոսը փրկի չէ, չեմ կարող ասեմ, կամ ասեմ կեղծավորություն ասածներով, ուրեմն երեք բան կա, որ քրիստոնյան պարտավորը հաստատ և ստույգ իմանա, դուք ասում եմ, խավարից իր սքանչելի լույսին կանչվեցիք, մենք խավարի մեջ էինք ապրում, և Աստված իր ողորմության համեմատ մեզ իր սքանչելի լույսին կանչեց, իր լույսը վառելով մեր սրտերի մեջ։ Եթե որևէ մեկը մեր մեջ մտածում է, որ ինքը այդ լույսը չունի, կամ այդ լույսին հաղորդ չի, չի կարելի այդպեսի մարդը ինքն իրա կամ ուրիշին քրիստոնյան գարի։ Երկրորդ, որ դուք ժողովուրդ չէիք ժամանակին, հիմա ժողովուրդ եք, մենք միշտ նայում ենք, որ Աստված հրյաներին ողորմում էր, օրհնում էր, հիշում եք, մենք այդ բանը չունենք, բայց այսօր ես և դու Աստծո սեփականությունն ենք, Աստված մեզ գնելը ոչ թե ոսկեով ու արծաթով, ապա իր որդու Հիսուս Քրիստոսի պատվական արյունով փառք Աստծո։ Ուրեմն ես տկար, թույլ, մեղավոր Համլետը, Աստված ինձ գնել է իր արյունով փառք Աստծո։ Երրորդը, դուք առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն կտաք, տեսնում եք, որ Աստված իրա ողորմությունը և օրհնությունը բաժանում է բոլորին, չէ, չես կարա ասես, որ ես ինչ, բայց թե ասում է, դուք ողորմությունից զուրկ էիք, ինչ ողորմության մասին է խոսքը, հոգևոր ողորմություն մարդիկ չունեն, տեսեք Քրիստոսը ինչ մեծ գործեր է արել, տիեզերական գործեր, այսօր մարդիկ դրանից զուրկ է, Աստված բոլորին էլ օրհնում է, այսօր նեղն են ընգնում Աստծուն են կանչում բժշկում է, այսօր մարդիկ կարողանում են ջուր խմեն, հաց ուտեն, քայլեն, ընթանան, աշխատեն, լավից վատից իրենց ընտանիքը պահեն, սրանք ողորմություններ են, ճիշտ է, բայց հոգևոր ողորմություններից մարդիկ զուրկ են, ուրեմն երեք մեծագույն բաները, որպեսզի մենք իմանանք, խավարից, որ մենք լույսին ենք կանչվել, մենք Աստծո ժողովուրդ չէինք, հիմա Աստծո ժողովուրդ ենք, առանց ողորմության էինք, հիմա ողորմություն գտանք, մենք այս վիճակի մեջ կարող ենք հրճակել Աստվածային առաքինությունները, ուրեմն այս բանն է, որ մեզ իշխանություն է տալի Աստծո առաքինությունները քարոզելու, հրճակելու և ծանոթելու աշխարհում մեկ, բայց միշտ հիշենք, որպեսզի այս բանը մենք կարողանանք անենք, մենք պետք է շատ արագ ամեն չարություն, խաբեություն, կեղծավորություն, նախանց ու ամեն չարախոսություն կարողանանք մի կողմ շպրտել, չեմ ամ, ձեզ տենց եղել է, որ մի բան վերցրել, որ մի կողմ եք շպրտել, երևի եղել է, օրինակ սեղանի շորը, մի քիչ շատ ես օգտագործում, լվանում ես, էլ ես օգտագործում, բայց չեմ ամ, զգացել եք, թե չէ, գալիս է մի բա, որ շատ օգտակար է, որ այդ շորը կցես, չիլնում օգտագործել, և այդ անպետքությունը, եվ որ դու պետք կցես, այդ անպետքությունը դու չես լվանում, ճիշտ ես չար բաները, մենք ուղակի պտի կարողանանք շպրտենք, որպեսի Աստծոն հաճելի մի կյանքով ապրենք, որպեսի մեր կյանքը կարողանանք պատմել մեր ապրած կյանքը, խոսքը, գործը, շրթունքների վկայությունը, մի վկայություն լինի Աստծոն, Աստծո փառքի մասին, որ կարողանանք պատմել նրա առաքինությունները, որ ես խավարի մեջ էի, Աստված ինձ լսավորեց, որ ես Աստծուն խորդ մեկն էի,
Աստված այդ իր ժողովուրդը կոչեց, որ ես առանց հոգևոր ողորմությունների էի, այսօր ես հոգևոր ողորմություն եմ կտել,